Պարոն նախագահ, այսօր Հայաստանը փորձում է վերաիմաստավորել իր արտաքին քաղաքականությունը Ռուսաստանի հետ հարաբերությունների սառեցման և արևմտյան երկրների ակտիվացման պայմաններում։ Ձեր փորձից ելնելով, ի՞նչ ուղղություն կառաջարկեիք որպես ռազմավարական՝ Արևմուտք-Ռուսաստան, թե՞ հնարավորինս չեզոքություն, և արդյոք դա այսօր դեռ իրականում ընտրություն է, թե՞ պարզապես արձագանք իրավիճակին։ Նայեք, այսօր առաջադրվել է մի սենց իմիտացիոն գործընթաց Եվրամիության անդամակցության։ Ես ասում եմ իմիտացիոն, որովհետև կա շատ հստակ կանոնակարգ, թե ոնց են անդամակցում Եվրամիությանը։ Ուղղակի Հայաստանի Հանրապետությունը դիմում է եւ այլ, եւ այլ, եւ այլ։ Դուք կարող եք Եվրոհանձնաժողովի սայտերը մտնել եւ տեսնել, թե ինչպես է դա կատարվում։ Բայց դեկլարատիվ ինչ-որ բան է հայտարարվում, իմիտացիա է ստեղծվում, եթե չեմ սխալվում, երեկ էլ միտում ստեղծվել է եվրոինտեգրման վարչություն։ Շատ հետաքրքիր է։ Չկա եվրոինտեգրացիա, բայց կա վարչություն։ Այդ շատ նման է, չէ՞, մեր իրականության մեջ այսպիսի վիճակներ շատ շատ հարցերում ուղղակի հայտնվում են։ Հետևաբար այն, ինչ դուք ասում եք, եւս ես ռացիոնալ բացատրություն այդ քայլերի չեմ տեսնում։ Եվրոմիության անդամակցությունը չի երևում, դա ցանկություն է եւ իմիտացիա է, բայց Ռուսաստանի հետ դու արդեն Ռուսաստանից փորձում ես հեռանալ։ Ինչի համար են անում, չեմ հասկանում։ Երբ որ հիմա նայում ես Եվրոմիության առաջնորդներին, անկեղծ ասեմ, ես այդ կադրը երբ որ տեսա Սպիտակ տանը, միջանցքում Տրամպի, ասենց հերթով նստած, ես մեծ ջանքեր գործադրեցի, որ իմ երևակայության մեջ պատկերացնել այդ շարքում նստած ոչ թե Մակրոնին, Մերցին եւ այլ եւ այլ մյուսներին, այլ փորձել եմ երևակայության մեջ ենթադրել, որ այնտեղ նստած լինեն Ժակ Շիրակը, կողքին նստած լիներ Հելմուտ Կոլը կամ Շրёդերը, Բերլուսկոնին այնտեղ նստած լինեն եւ անհամբեր սպասեն, թե երբ Զելենսկոյի Տրամպը հանդիպումը կավարտվի, միգուցե իրենց կընդունի, թե ոչ։ Սա առաջնորդության լրջագույն ճգնաժամ է Եվրոպայում։ Ես չեմ, եթե որևէ մեկը կարող է պատկերացնել, օրինակ Ժակ Շիրակին այնտեղ նստած, ասենց սպասելուց։ Այ ես կառաջարկեի նաև մեր հանրությանը մի քիչ այս խառը աշխարհում այդ աչքերով նայել այն ամեն ինչին, ինչ կատարվում է։ Եվ ուր ենք մենք գնում, ինչի ենք գնում։ Լավ, Ֆրանսիայի նախագահը շաբաթը կարա երեք հայտարարություն անի իրար հակասող։ Վերջում Սարկոզին նախկին նախագահ մի բան արեց, մի հարցազրույց տվեց։ Լսել եք թե չէ, չգիտեմ։ Ինչ է ասում։ Ասում հանդիպել եմ նախագահ Մակրոնի հետ։ Ինքը ինձ ասում է, խորհուրդ տուր, թե ինչ անեմ այս վիճակում, ինչ որ հարցում։ Ես ցիտում եմ, ասում եմ, ես հրաժարվեցի, ասի, ես քեզ խորհուրդ չեմ տալիս, որովհետև ինչ ասում եմ, դու գնում ես ճիշտ հակառակն ես անում։ Հիմա սա է վիճակը։ Իմ կարծիքով ես ձեր հարցի ռացիոնալ պատասխան իսկապես չունեմ, որովհետև ես ինքս չեմ հասկանում, թե այս քաղաքականությունը իրականացնող մարդկանց գլխում ինչ բիոխիմիա է կատարվում։ Այդ բիոխիմիան Հայաստանի շահերի հետ հեչ կապ չունի, ռացիոնալ աշխարհաքաղաքական հաշվարկների հետ եւս հեչ կապ չունի, բայց անում են։